Քրեական հեղինակություն ֆազմա կանոնով հայտնի Սերգեյ Գրիգորյանի աղմկահարույցպանության գործով բացահայտումներ կան։ Քնիչը դեպքի դրան նախորդող իրադարձությունների մասին մանրամասներ է ներկայացնում։ Ստացված բոլոր տեղեկությունները համադրեցինք միմյանց հետ և արդյունքում արդեն իսկ ունեինք բավարար ողջամիտ ապացույցների համակցություն, առայն որ հնարավոր է, որ հանցագործությունը կազմակերպած ղեկավարած լինի Պրոշյան գյուղին բնակվող Հրը Ստեփանյանը իր մտերիմ ամենօրյա իր հետ աշխատող, իր մոտ աշխատող անձանցից Ակուրեյանի հետ, ինչպես իսկ անմիջականորեն կատարող անձինք հանդիսանում էին ըստ այդ պահին արդեն ունեցած տվյալների Ս. Գրիգորյանը և Հ. Սահակյանը։ Ըստ քնչական կոմիտեի սպանության կազմակերպիչներն են քրեական հեղինակություն Չաղ Ռուստամ մականունով հայտնի Ռուստամ Ստեփանյանը և նրա մտերիմ Աշոտ Գյուրեղյանը։ Եզակի դեպքերից է, որ այսպիսի սպանության դեպքում բացահայտվում է նաև կազմակերպիչը։ Սերգեյ Գրիգորյանը սպանվել է հունիսի 11-ին, Ռուստամ Ստեփանյանը և Գյուրեղյանը ձերբակալվել, ապակալանավորվել են հուլիսի 28-ին։ Հիմնավորվեց, որ ժամը 23:15-ին Սերգեյ Գրիգորյանը իր մտերիմների հետ դուրս է գալիս Շինարների փողոցի 25 հասցեում գտնվող բուկմեկերական գրասենյակից և քայլում է, որպեսզի նստի իր ավտոմեքենան, որը կայանված է հենց տվյալ հասցեի դիմաց փողոցի մայթեզրին։ Մյուս մտերիմներից մի քանիսը նստում են այլ ավտոմեքենաներ, որոնք ուղեկցում են Սերգեյ Գրիգորյանին և այն պահին, երբ Սերգեյ Գրիգորյանը նստում է իր ավտոմեքենան, հավանաբար շարժիչն է գործի դնում, քանի որ տեսնում ենք, որ ավտոմեքենայի լուսարձակները վառվում են, մի փոքր տեղաշարժում է ավտոմեքենան, որպեսզի հեռանա այդտեղից, իդեպ թե հետևում, թե դիմացը մոտ ավտոմեքենաներին կանգնած, մի փոքր առաջ է գնում, հետո հետ ընթանում, որպեսզի հավանաբար կարողանա դուրս գա իր կայանված վայրից։ Տեսանելի է դառնում, որ ավտոմեքենայի հետնամասից Շինարների փողոցից, բայց ավելի հետևի կողմից դեպի տվյալ ավտոմեքենայի ուղղությամբ ընթանում Opel Magnus-ի այն ավտոմեքենան, որտեղից հնչել են հետագայում կրակոցները։ Մեղադրյալ Հարություն Սահակյանը Opel Magnus-ի ավտոմեքենան կտրուկ վարելով առաջ շրջանցել է Սերգեյ Գրիգորյանի ավտոմեքենան հետևից ուղեկցող փողոցի բանուկ մասը մասնակի փակած ավտոմեքենան։ Ձախ կողմից շրջանցել նաև Սերգեյ Գրիգորյանի վարած ավտոմեքենան, կտրուկ կանգնել դրա առջևի հատվածում, արգելափակելով առաջընթացը։ Դուժողը հավանաբար տեսնելով արդեն, որ ավտոմեքենայից պատուհանից մարդ է դուրս եկել կամ կրակում են իրենց ուղությամբ, ինքը վարում է առաջ, իր ավտոմեքենայի դիմացով բախվում է Opel մեքենայի աջ կողմին և հրում այդ ավտոմեքենան դեպի մյուս մայթեզր։ Մայթեզրում էլ, ինչպես արդեն նշեցի, բազմաթիվ մեքենաներ էին կայանված և Opel մեքենան արդեն իր ծաղ կողմով բախվում է մյուս մայթեզրին կայանված ավտոմեքենաներից մեկին և հակառակ ուղությունից դեպի իրենց ուղությամբ ընթացող պատահականացնող մի ավտոմեքենայի։ Նույն պահին ըստ մեղադրանքի հիշյալ Opel-ի աջ նստատեղին նստած Սուրեն Գրիգորյան ինքնաձիգից բազմաթիվ կրակոցներ է արձակել Սերգեյ Գրիգորյանի ուղությամբ, որի հետևանքով վերջինս գլխի և մարմնի տարբեր հատվածներում ստացել է կյանքի հետ անհամատեղելի բազմաթիվ հրազենային վնասվածքներ, իսկ ուղևորը պարանոցի շրջանում բեկորային վնասվածք։ Քանի որ Opel-ը հայտնվել է փակուղում, չի կարողացել տեղաշարժվել, մեղադրյալները փախուստի են դիմել ոտքով։ Մեր ունեցած տվյալներով հանցագործության կատարած անձինք իրենց հետ վերցնելով օգտագործված ինքնաձիգը, փամփշտատուփը, փամփուշները, դերևս չկրակված իրենց հակին եղած ոստիկանության համազգեստները, ռադիոկապի երկու սարքերը, ինչպես նաև համազգեստի գրպանում առկա լապտերը և այլ դիմակները, ձեռնոցները դիմել են փախուստի շենքերի արանքներով Շինարների փողոցից ընթանալով դեպի Հալաբյան փողոցի ուղությամբ։ Ըստ քնիչի մեղադրյալները դեպքից հետո գնացել են Պրոշյան գյուղ Ռուստամ Ստեփանյանի տուն, որտեղ դեպքից շուրջ 20-25 րոպե հետո մեկտել են նաև հենց ինքը Ռուստամ Ստեփանյանը։ Այնտեղ սպասելիս է եղել մյուս կազմակերպիչը Աշոտ Գուրեղյանը և երբ արդեն բոլորով կրկին դեպքից հետո հավաքվել են այնտեղ, հանցանքը անմիջապես կատարող երկու անձինք Ռուստամ Ստեփանյանի տնից մեկնել են Հայաստանի Հանրապետության տարածքում այլ բնակավայրեր, որոնցից մեկը կոնկրետ մեկնել է Ռուստամ Ստեփանյանի ծննդավայր, Շիրակի մարզի Ձիտանկով բնակավայր։
Եվ այնտեղ որոշ ժամանակ սպասելուց հետո երկուսն էլ կրկին վերադարձել են Ռուստամ Ստեփանյանի տուն, ինչից հետո տարբեր միջոցներով, տաքսի, ավտոմեքենաներով, տարբեր ժամերի, շատ իրարից քիչ տարբերությամբ ժամերի, Հրաց Ստեփանյանի տնից երկուսն էլ մեկնել են Երևան քաղաք տարբեր ավտոմեքենաներով, իրենց տներ, որտեղ բնակվել են, այնտեղից էլ ռոպեների ընթացքում մեկնել են Զվարթնոց օտանավակայան և տարբեր չվերթներով մեկնել են Մոսկվա քաղաք։ Փայտի շրջանակում թե դեպքի վարից, թե Պրոշեն գյուղի տարածքում գտնվող մի շարք հասցեներից արգրավել են բազմաթիվ տեսագրություններ։ Opel Magnus-ի ավտոմեքենայում, մասնավորապես Բեռնախցիկի հատվածում հայտնաբերվել են շուրջ 20 կրակված պարկուշներ ինքնաձիգից, ինչպես նաև հայտնաբերվել են մի շարք այլ առարկաներ, մասնավորապես դրանցից է նաև այն, որ ավտոմեքենայում հայտնաբերվել է երկու մեծ տարաների մեջ լեցված բենզին, հայտնաբերվել է փայտի մեծ կտոր, մեկ ծայրին սրպիչ փաթաթված, լատ փաթաթված, որը հավանաբար մեր ունեցած վարկածներով, որոնք հիմնավորվում են գնալով, նախատեսված է եղել հերվից ավտոմեքենայի վրա շպրտելու համար, որ բենզինով վարվի ավտոմեքենան և հանցագործությունների կողմից իրենց հետքերը վերացվեն և հանցագործության բացահայտումը ավելի դժվարացվեն։ Բայց քանի որ Opel-ը իրենց կամքից անկախ հայտնվել է շրջափակման մեջ, հետքերը վերացնելու մտադրությունը չի իրականացվել։ Դեպքի վայրի զնությամբ Opel-ում նաև հեռադիտակ է հայտնաբերվել, իսկ ինքնաձիգը հայտնաբերվել է դեպքի վայրից 20 մետր հեռավորության վրա։ Ինքնաձիգը հայտնաբերվել է հենց հաջորդ օրը առավոտյան, երբ բնակիչներից մեկը, ում ավտոմեքենայի տակ որ գտնվել է, իջել է աշխատանքի գնալու և ավտոմեքենան երբ շարժել է, տեսել է իր ավտոմեքենայի տակ ինքնաձիգը։ Խոզարկություններ են կատարվել թե Ռուստամ Ստեփանյանի, թե մյուս երեք մեղադրյալների բնակության հասցեներում ու մեքենաներում։ Խոզարկությունների ընթացքում էլ կրկին ձերբերվեցին բազմաթիվ տվյալներ, այդ թվում մի շարք անձանցից խոզարկությունները կատարելուց հետո կատարվեց կասկածելի շրջանակից անձանց կատարվեցին կենսաբանական նմուշառումներ, քանի որ դեպքի վայրից հայտնաբերված մի շարք առարկաներից, այդ թվում հանցագործների կողմից շահագործված Opel Magnus-ի ավտոմեքենայի սրահից, դրանում գտնվող առարկաներից, ինչպես նաև դեպքի վայրից փախուստի դիմաց հանցագործների կողմից, ինչպես արդեն նշեցի, ճանապարհին թողնվել էին դիմակներ, ձեռնոցներ և մի շարք այլ առարկաներ, համազգեստ տրագերպաններում առկա այլ առարկաներ, և այդ ամենը ներկայացվել էին դատագենետիկական փորձակնության։ Եզրակացության համաձայն Սուրեն Գրիգորյանի ԴՆԹ-ն հայտնաբերվել է դեպքի վայրում մի շարք առարկաների վրա։ Իսկ հանցագործության ենթադրյալ կազմակերպիչներից Ակ Ուրեղյանի ԴՆԹ-ն հայտնաբերվեց փախուստի ճանապարհին թողնված ոստիկանության համազգեստի կերպանում առկա լապտերի վրա։ Մի շարք հանգամանքներ են պարզվել նաև միջև սպանությունը տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ։ Պարզվել է, որ երկու քրեական հեղինակությունների, Չախ Ռուստամի և Ֆազի հարաբերությունները լարված են եղել դեռ 2018 թվականից աղջկա պատճառով։ Ռուստամ Ստեփանյանի նախկին ընկերուհին սկսել է ընկերություն անել Սերգեյ Գրիգորյանի հետ, և այդ ընթացքում, երբ Ռուստամ Ստեփանյանի մտերիմներից մեկի Instagram-յան էջից հայուախառն գրառումներ են կատարվել տվյալ աղջիկա Instagram-յան էջին, և այդ հայուախառն արտահայտությունները վերաբերվել են և Սերգեյ Գրիգորյանին, և տվյալ աղջիկան, և դրանից հետո արդեն տեղ ունեցել մի շարք դեպքեր, անձի առևանգում, անձի նկատմամբ բռնություն գործադրել, միմյանց նկատմամբ տարբեր դեպքերում փոխադարձ հրաձգություններով դեպքեր երկու կողմերից էլ։ Ընդ որում, ըստ քննիչի, թե Գրիգորյանը, թե Ստեփանյանը մի շարք դեպքերին անձամբ են մասնակցել։ Սպանության դեպքով էլ ուներ ռեալ տեղեկություններ այն մասին, որ Ռուստամ Ստեփանյանի և Սերգեյ Գրիգորյանի հարաբերությունները, ինչպես նաև նրանց մտերիմների հարաբերությունները լարված են, թշնամական են, այսպես ասած, և առկա էր Ռուստամ Ստեփանյանի կողմից ու նրա մտերիմների կողմից Սերգեյ Գրիգորյանին սպանելու նաև մոտիվ է։
Ռուստամ Ստեփանյանը, որը մեղադրվում է սպանության կազմակերպման եւ ապօրինի զենք զինամթերք ձեռք բերելու կրելու համար, չի ընդունում մեղքը։ Նախաքաղաքական սկզբնական փուլի հետ գործ ունենք, որտեղ շատ տեղեկություններ ես չեմ կարող բացել, բայց այն ինչ առաջադրվել է մեղադրանք Ռուստամ Ստեփանյանին, իրականության մեջ որևէ կապնա չունի եւ որևէ հանգամանքով նրա առնչությունը չի հիմնավորվում։ Սա հստակ դիրքորոշում եմ հայտնում եւ այլ մանրամասներ ցավոք չեմ կարող հայտնել։ Հարցին ինչ հարաբերությունների մեջ է եղել իր պաշտպանյալը տուժող Սերգեյ Գրիգորյանի հետ, պաշտպանն ասաց՝ իր տեղեկություններով ոչ մի։ Մամուլով, չգիտեմ, այդ ասեկոսներ են հրապարակում տարու բնույթ, ամենայնպես որևէ տեղեկություն չունեմ այդ լարվածության վերաբերյալ, իմ տեղեկություններով այդ լարվածությունը հարտվել էր։ Մյուս հարցին, որտեղ է եղել իր պաշտպանյալը դեպքի օրը եւ արդյոք հանդիպել է մյուս մեղադրյալներին, պաշտպանը պատասխանեց՝ խնջույքի է մասնակցել։ Մյուս հարցերը ըստ նրա նախաքննական բնույթի են։ Մեղադրանքը չի ընդունում նաեւ Ստեփանյանի մտերիմ Աշոտ Գյուրեղյանը։ Նրա պաշտպան Բունյադ Եղազարյանը նշեց՝ փաստական եւ իրավական որևէ հիմ կապացույց չկա։ Պաշտպանները պատրաստվում են ողոքարկել թե Ստեփանյանի, թե Գյուրեղյանի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրված կալանքի որոշումը։ Իսկում է պատկանում Opel-ը։ Պարզվել է, որ մեքենայի վրա կեղծ համարանիշներ են եղել։ Opel Magnish-ի ավտոմեքենայի պատկանելությունը, իրական պատկանելությունը ձեր բերման աղբյուրը մինչ օրս պարզված չէ։ Դրա վրայից շնջված են նույնականացման համար հնարավոր բոլոր հետքերը։ Նախաքննությունը շարունակվում է, վարույթով մի շարք վկաներ են հարցաքննվել, այդ թվում ականատես։ Նշանակվել են բազմաթիվ փորձաքննություններ։ Տաթև Խաչատրյան, Էդվարդ Մինասյան, Լուրեր։